Վերջին 6 տարիների ընթացքում կառավարությունը այնպեսի որոշում կայացրել, որ ձեր դուրը գա։ 6 տարի։ Մե համարյա թե չէ։ Իսկ վերջին 5 տարին ընդհանրապես չէ։ Այսօրվա մեր կառավարությունը ոչ մի դրական որոշում, ոչ մի որոշում, որը դրական կազդեր ժողովրդի կենսամակարդակի վրա չի արել։ Կա այնպիսի որոշում, որ ձեր կարծիքով չպետք է ընդունվեր։ Որոշումների 90%-ը չպետք է ընդունվեր, որովհետև եթե դրանք ի օգուտ չեն ազգաբնակչությանը, ուրեմն չպետք է ընդունվի, իհարկե։ Որոշումներ թվարկելով, թե որը չպետք է ընդունվեր, սկսած ամենաբարձրից, ամենակարևորից, Արցախի հարցի վերաբերյալ որոշումը եւ վերջացած թոշակների հետ կապված հերիքա այդքանը, որ արդեն այս կառավարությունը տալ բացասական գնահատական։ Ու ես զարմանում եմ մեր ազգաբնակչության վրա, որոնք աչքերը փակվել են, ականջները փակվել են, ուղեղները չեն աշխատում, որ չեն տեսնում, թե ինչ է կատարվում այս երկրում։ Թող մի հատ դրական բան ասեն, հա, որը կատարել է այս կառավարությունը, որ յոգուց ժողովրդի։ Ձեզ ինչից է այսպես, որ բնակչությունը վատ է արձագանքում կամ թափես համակերպվում է։ Ասեմ, բնակչության այս համակերպվելու ամենակարևոր հանգամանքը կրթության մակարդակի ցածր լինելն է։ 30 տարի Հայաստանում գնաց կրթական մակարդակի անկում բոլոր ուղություններով, մանկապարտեզից սկսած, բարձրագույն ուսումնական հաստատություններից, գիտական ինստիտուտներից, բոլորում դեգրադացիա է։ Այսօր չկան մասնագետներ, որոնք կարողանան, պետք է որ կրթեն այս հասարակությանը, եւ չկան ծրագրեր, ըստ որի պետքա կրթությունը իրականացվի։ Կրթությունը ամենա իներցիոն համակարգն է։ Կրթությանը չի կարելի վերաբերվել այնպես, ինչպես այստեղ ամեն տարի ինչ որ բարեփոխում, ամեն տարի ինչ որ մի բան։ Դա ամենասխալ բանն է։ Հին սովետական կրթական համակարգը, որը ձևավորվել էր, տասնյակ գիտահետազոտական ինստիտուտներ տարիներ շարունակ աշխատում էին այդ ծրագրերի վրա, որոնք միտված էին կրթելուն, դաստիարակելուն։ Դաստիարակությունն է պետք, բացի կրթությունից, բացի նրանից, որ մասնագիտական ինչ-որ կրթություն են ստանում, ազգին կրթություն է պետք։ Այսօր ոչ մեկը չի հասկանում ինչ է հայրենիքը եւ ինչ է հայրենասիրությունը։ Իրանք իրանց հայրենիքն ու հայրենասիրությունը պատկերացնում են միայն իրանց բարեկեցիկ կյանքով։ Այսօր երեկոները բաները մտեք կամ այն փողոցներով շրջեք սրճարաններում, տեսեք ինչ է կատարվում։ Բա այդպիսի հասարակություն, այսպիսի ծանր աշխարհաքաղաքական իրավիճակում, որ հայտնվել է Հայաստանը, նման արձագանք ունենալը խոսում է արդեն ազգի ինչ-որ որոշակի վատ հատկությունների մասին։